Ես ասում եմ Երևանում, ինքը վստահ եմ իմ տարի։ Ասեմ խնդիրը որ։ Ես կարամ գնա։ Չէ, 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 դուք ասում եք տարբեր գնահատականներ են հնչում Եվրոխորհրդից եւ միջազգայինից եւ բերում եք ընդդիմության տարբերը։ Ես ցեզ հակադարձում հետեւյալով։ Տեսակ թե Սպիտակու հայտարարությունը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հայտարարությունը եւ միջազգային ձեր ասած տարբեր արձագանքը ընդդիմության վերաբերմունքը կարծում եմ շոկային եւ պահի տակ էմոցիոնալ վերաբերմունք էր Հայաստանի Հանրապետությունում նույն ընդդիմությունը երևի չի հենա ընկալել որ ժողովրդին է պատկանում իշխանությունը ոչ թե իշխանության գործադիրը ոչ թե իշխանության օրենսդիրը այլ նաեւ դատական իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին այսինքն եթե բաղը չեմ այսօրը ազգային ժողովի ծրագրներին ժողովրդի պետք է հավաքվի եւ եթե դա ժողովուրդն է այո կարող է հավաքվի ու ծրագրի 1100 մարդ ստացի այս իկայ մասնակցել դատարանները 1100 մարդ ինչ հիշեցնում են բանի ժամանակ սերսաքսանի ժամանակ որ ասում են դրա հարաբերակ ես չեմ ասում հաշվարկը ճիշտ չի մի տարեք ձեր ուզած ես ձեր արդեն հերթ տալիքում ապացուցում եմ որ ճիշտն ու տալես ձեր ուզած բոլոր միրոպե վերջացնեմ Ես խոսքը գնում եմ նրա մասին, որ ակցիա է եղել, որը վերաբերվել է ամբողջ հանրապետությանը եւ որովիցե մեկի մոտ կարծում եմ կասկած չկա, որ պարոն Փաշինյանը եւ իմ քալը Դաշինքը ցանկության պարագայում հանրապետության հրապարակը նորից կլցնի, որովհետեւ մենք ժողովրդի հետ համագործակցում եւ ներկայացնում ենք Հայաստանի ժողովրդը։ Ես կրկնում եմ, ես կարող եմ կրկնել, ես կարող եմ կրկնել, որ իմ կարծիքով որևիցե միջամտություն չկա, դա քաղաքական ակցիա է, ի դեպ նման քաղաքական ակցիա տեղի ունեցել նաեւ հեղափոխության օրերին։ Այսինքն ես անձամբ մասնակցել եմ Վազգեն Սարգսյանի փողոցում գտնվող գրաքննիչ դատարանի ռուսնացյան համանապատմանը մենք համանապակել ենք գործադիր իշխանության ներկայացուցիչներին եւ այլ եւ այլ արդեն շատ ենք խոսում դրա մասին մեր գործընկերերի հարցում դա արդեն պատասխանը հասարակական քաղաքացիները այդ օրը դուրս չեկան իշխանի կար ավազվել վարչապետի կողմից կոչ են եղել բայց ասում են 100,000-ավոր քաղաքացի բոլորին են ասել է անխտի հարգելիս կարծում եմ այն քանակը որը որ եղել է եւ որ այն փաստը որ բոլոր դատարանները այնուամենայնիվ շոշափակված են բողոքող քաղաքացիներով խոսում են եւ եկեք իսկ եթե 2100-ը մեր կամ 50,000-ը մեր այս խոսակցությունները որը որ մեջ բերվի մեր տեղի չեն ունենալու այսինքն այդ ժողովուրդ այդ հաշվեցին մենք որ քալերը դեռ սկսում ենք 13-10 հոգով էին բայց այնուամենայնիվ ներկայացնում ենք, չէ՞, մարդկանց համընդհանուր կարծիքը, որը ի վերջո նպատակի իրագործման գոլ է։ Ոստի եկեք այդ քանակը, ես ներողություն եմ խնդրում, պետք է ներողություն եմ խնդրում, պետք է 10-ից 15 տարիներ